Կամանման հիմքերից մեկը կնշեք, իվերջոյն շնահանգեց էր, որ ինքնաբացարկ եք ներկայացնում։ Ինքնաբացարկի միջնորդություն։ Այո։ Դե ես ասացի, վաղը, երբ որ մենք միջնորդությունը կներկայացնենք եւ որոշումը կստանանք, ամեն ինչ ձեզ կասեմ։ Բանալի դատա, որի դալարանում հոդված ինչ-որ գործողություններն են, թե ինչ-որ հանգամանք է իհարկե եկել ուղակի հետ առնող։ Գոնը մեկը պետքա միշտ որ իմանանք ինչ է։ Չէ, ինքը իրականում մի հիմք է։ Բայց ուղղակի այդ հիմքը մենք պիտի մի քանի փաստ կա, որ պիտի նշենք։ Բոլորի հետ հավասար մասնակցում էր դատավարությանը, դատախազությունից ամենաակտիվը իդեպ ինքն էր։ Մեր միջնորդությունների հետ կապված, դե մեր միջնորդությունները հիմնական մեղել են այսպես, որոշակի փաստաթղթեր պահանջել ու վերաբերյալ միջնորդություն են կարել։ Գլխավոր դատախազը այդ միջնորդության դեմ առարկել է, բայց այնուամենայնիվ դատավորը մեզ հնարություն տվեց այդ փաստաթղթերը պահանջել։ Մի խոսքով նորմալ դիարժեք դատավարությունը ընթացել եւ վաղը դետալները ձեզ կասեմ։ Ոնց է գնահատվի ներկայություն Շկարողացա ես ոչ մեկի։ Ձեր ներկայությունը ձեզ մտահոգելու տեղիք տալիս է, դատախազի հենց գլխավոր դատախազի ներկայությունը։ Նախ ներկայություն չի, մասնակցություն է։ Չէ, մտահոգության առիթ միայն այն առումով, որ ասենք իհարկե մի դատախազի դեմ մի դատախազին որպես մրցակից ունենալ ավելի հեշտ է, քան 6 դատախազ, որից մեկը գլխավոր դատախազն է։ Պարոն Աղունյան, միջնորդությունը պայմանավորված է նաև նրանով, որ ձեզ դուրս չի գալիս սցենարը նիստի ընթացքին։ Չէ, նիստը անգամ, գիտեք ոնց, ինքը դատավարությունը ըստ էության չի սկսվել, որովհետև դեռ դատավարությունը չսկսված, ըստ էության գործի քննությունը չսկսված, առաջի հարցը, որ դատարանը պարզում է կողմերից, դա հենց այդ հարցն է, թե արդյոք ունեն միջնորդություն, որպեսզի դատավորը ինքնաբացարք այդ։ Այստեղ այսինքն ամբի խնդիր է ձեզ մոտ, դեռ դատը չսկսած, եթե դուք դիմում եք ինքնաբացարք։ Հիմա ես այդպես էլ չեմ կարող ասել։ Ասացի, որ որոշ փաստեր կան, որոնք միգուցե ձեզ հետաքրքրեն նաև, բայց հիմա այդ փաստերը ժամանակից շուտ չենք ուզում ներկայացնել, որտեղ դա պետք է նախ տեղադրենք մեր միջնորդության մեջ եւ ներկայացնենք դատարան, դրանից հետո ինչքան ուզեք, դրանք ձեզ կմեկնեն։ Բանանա ճիշտ Ռոբիկ Մխիթարյանը ինչ հարաբերություններ ունի Ռոբերտ Քոչյանի հետ կամ Ռոբերտ Քոչյանը իր միմյանց ճանաչում են, թե ոչ։ Հաշվի առնելով Ազարյանի հետ կապը։ Առաջի անգամ են իրար տեսնում։